Սիրելի հայրենակիցներ, մեր էջի սիրելի հետևորդներ։ Արթիկ քաղաքում Beauty Elite ուսուցման ստուդիան բացվել է 2018 թվականին, որի հիմնադիրն է մեր համաքաղաքացի Արթիկի հատուկ բժշկական քոլեջի ուսումնական գծով փոխտնօրեն Էլմիրա Հայրապետյանը, ով մեծ ցանկություն ուներ իր ներդրումն ունենալ գեղեցկության և բյութի ոլորտում։ Իմ կյանքում միշտ եղել է մի կարևոր կետ և այդ կետը սկսվեց 2018 թվականից, երբ ես ներդրում ունեցա գեղեցկության ոլորտում և որպես բյութի ոլորտի տնօրեն գործունեությունը սկսվեց հենց այդ ժամանակվանից։ Վերջերս Beauty Elite ուսուցման ստուդիայի տաղանդաշատ թիմը անընդմեջ գրանցում է իր հաջողությունները, ոչ միայն տարածաշրջանում, այլև միջազգային հարթակներում, ինչին էլ ուզում ենք հրավիրել ձեր ուշադրությունը։ 2025 թվականի մայիսի 25-ին Երևանում ստուդիայի մասնագետները մասնակցեցին ամենահեղինակավոր բյութի ոլորտի միջազգային բաց առաջնությանը, որին մասնակցում էին ավելի քան 500 մասնակիցներ տարբեր երկրներից, իսկ հաղթողներին հատկացված էր ընդամենը 6 պատվավոր հորիզոնական տեղեր։ Վճռորոշ և պատասխանատու գործին ճիշտ ընթացք տվող մեր արհեստավարժ մասնագետները՝ դիմահարդար Անուշ Ղրացյանը և մատնահարդար Նինա Կիրակոսյանը, ովքեր ունեն 10 տարվա և ավելի աշխատանքային փորձ, զբաղեցրին հինգերորդ պատվավոր հորիզոնականները։ Հինգերորդ տեղում Անուշիկ Ղրացյան, չորրորդ տեղում է Ռուզաննա Ամզարյանը, հորիզոնականում Նինա Կիրակոսյան։ Այս հաղթանակը ևս մեկ անգամ ապացուցեց, որ ստուդիայի ղեկավար տիկին Էլմիրա Հայրապետյանը բյութի ոլորտը տեսնում է ոչ միայն որպես բիզնես, այլ արվեստի ձև։ Նրա տեսլականով առաջնորդված թիմը ցուցաբերում է բացառիկ նվիրվածություն, համախմբվածություն ու պրոֆեսիոնալիզմ։ Ես լինելով տնօրեն, տեսնում եմ բյութի ոլորտը ոչ միայն որպես բիզնես, այլ տեսնում եմ նաև արվեստի հստակ դիրքորոշման մեկ ձև։ Իմ տեսլականով առաջնորդված իմ թիմը այսօր ցուցաբերեց բացառիկ նվիրվածություն, բացառիկ համախմբվածություն և ամենակարևորը պրոֆեսիոնալիզմ։ Սիրելի համաքաղաքացիներ, սա բոլորիս հաղթանակն է։ Եկեք միասին շնորհավորենք մեր մասնագետներին և հաջողություն մաղթենք նրանց։ Մեր հաղթողները բացի մեդալներից հրավերք են ստացել սեպտեմբեր ամսին Ֆրանսիա մեկնելու, որտեղ կմասնակցեն նոր կայանալիք միջազգային մրցույթի և կներկայացնեն Հայաստանը։ Հավելենք, որ Անուշիկ Ղրացյանի մոդելի վարսահարդարն էր նախորդ 2024 թվականի Հայաստանի ոսկե գավաթի հաղթող Անգին Բիչախչյանը։ Այսպիսով, սիրելի համաքաղաքացիներ, ես ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել իմ քաղաքի լավագույն մասնագետներից, ովքեր որ այսօր իսկապես մեծ հաղթանակ բերեցին ոչ միայն իմ Beauty Elite ստուդիային, այլ նաև մեր քաղաքին, և ևս մեկ անգամ ուզում եմ բոլորին ասել, որ այս քաղաքում նմանատիպ հաղթանակները բոլորիս հաղթանակն են։ Շնորհավորում ենք ևս մեկ անգամ բոլորին և ինչպես տնօրեն Էլմիրա Հայրապետյանն է ասում, բարի գալուստ գեղեցկության նոր պատմության սկիզբ։ Այսպիսով, բարի գալուստ գեղեցկության նոր պատմության սկիզբ։